Սիրելի հայրենակիցներ, Հայաստանը կանգնած է շատ բախտորոշ ճակատագրական ջրբաժանի առաջ։ Դերևս մենք հնարավորություն ունենք փրկել մեր Սուրբ Սրբոց Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը։ Ես կոչ եմ անում ձեզ բոլորիդ միասնական համախմբված ապրիլի 27-ին ժամը 15:00-ին գալ Շառլ Ազնավուրի հրապարակ կինո Մոսկվայի հարևանությամբ։ Ես հույս ունեմ, որ ընդդիմադիր այլ կուսակցություններ ևս կանցան իմ օրդորին, և այդ օրը մենք կարող ենք միասնական ուժեղ հանրահավաքով ցույց տալ, որ Հայաստանը Նիկոլ Փաշինյան չի։